Բարև ձեզ։ Եթե Հայաստանում ասում ենք, թե ամառն իրավունքների մեջ է, սակայն քաղաքական գործընթացները չեն զիջում իրենց դիրքերը, ապա Արցախում այս առումով ավելի ակտիվ վիճակ է, կարելի ասել քաղաքական զարգացումների մասով այստեղ թեժ ամառ է։ Արցախյան վերջին զարգացումներից զրուցելու ենք Արցախի Միացյալ Հայաստան կուսակցության նախագահ Վահան Պադասյանի հետ։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Պադասյան, դուք նոր եք վերադարձել եկել Արցախից, ես այս ընթացքում Արցախում չեմ եղել, ինչ որ ասում եմ տատելով մամուլի հրապարակումներից, իսկապես կարող ենք ասել, որ Արցախում ամառը թեժ է։ Համեմատաբար այո։ Ինչը ստիպեց ազգային անվտանգության ծառայությանը կոշտ հայտարարությամբ հանդես գալու այն մասին, որ սահմանադրական կարգը խաթարելուն ուղղված բոլոր ոտնձգությունները կարժանանան համարժեք իրավական գնահատականի և դրանք կանխարգելելու համար կձեռնարկվեն բոլոր համապատասխան միջոցառումները։ Նման նախադրյալներ կան սահմանադրական կարգի հետ կապված։ Ես կարծում եմ ստորագրահավաքը, որ սկսվել է երևի ուրեմն դրա համից է կախված սամանդրությունը փոփոխելու վերաբերյալ, բայց երևի թե պետք է Արցախի ԱԱՀ-ն ավելի փաղագծերը բացեր, բայց քանի որ իր նպատակն իշխանության ներկայացնողն է ԱԱՀ-ն և իրենց նպատակը ընդհանրապես այլ նպատակ ունեն իրենք, և ես չեմ կարծում, թե այնինչ որ օրինակ մեր ակնկալիքներով կա վտանգներ, իրենց խոսքը դրա մասին է, ես չգիտեմ ինչ վտանգներ են տեսնում իրենք, բայց հաստատ այն չէ, որ օրինակ ես տեսնում եմ, ասենք որն է իմ տեսած վտանգը, եւ անցանկալի երևույթներն այն են, որ վերջապես 2017 թվականին մենք ունեցանք երկու հայկական պետությունների, Արցախի Հանրապետության և Հայաստանի Հանրապետության սամադրությունների փոփոխում, Հայաստանում փոխվեց սամադրությունը մեկ մարդու համար, որպեսզի, և ասում ենք, ինչպես ընդունված է ասել, ասում ենք Սերժ Սարգսյանի հակով կարած կոստյում է, դա ինքը սամադրությունը։ Հետո հաջորդեց Արցախի Հանրապետություն, ասիք սուպեր վարչապետական, չէ, հետո հաջորդեց Արցախի Հանրապետությունում ուղիղ հակառակ, ուրեմն սամադրություն, սուպեր նախագահական, որտեղ այնտեղ այդպես էր պետք, այստեղ այդպես էր պետք այդ երկու անձնավորությունների համար, Բակո Սահակյանի Արցախում, Սերժ Սարգսյանի համար Հայաստանում։ Հիմա այս Հայաստանում եղած իրողությունների, ասենք հեղափոխության, թավշա հեղափոխության արդյունքներում, երբ արդեն Արցախում իրավիճակ փոխվեց և անցած տարի հիշում եք ամռան սկզբին մենք նախաձեռնեցինք Արցախում մի հավաք, որտեղ պահանջեցինք հայտնի առիթներից ելնելով Արցախի ուժային կառույցների հրաժարական և կատարվեց դա, Արցախում պետականությունը դրանով ուժեղացավ, պետականությունը, շեշտում եմ, ուժեղացավ, բայց թուլացավ ռեժիմը, որը շատ դրական է, շատ դրական է, և սկսեցին ռեժիմը, արդեն իշխանավորները սկսեցին ուշադրություն դարձնել իրենց արարքների, վարքերի և այլնի վրա, սկսեցին ուշադրություն դարձնել օրենքի վրա, որպեսզի հանկարծ հասարակությունից դժգոհություններ չլինի, բայց միևնույն է, հասարակության մեջ տիրում է դժգոհություն, հայաստանյան իրավիճակը անմիջապես, ասենքան հեղափոխական իրավիճակը անմիջապես փոխանցվեց Արցախ և Արցախում մնացին նույն իշխանությունները, զսպեց կարծես, այո, զսպեց, և ինչ տեղի ունեցավ, որ մենք տարիներ շարունակ մեր քաղաքական թիմը, որ մենք ընդդիմության, կոշտ ընդդիմություններից ամենավառ արտահայտվածն էինք, որպես գոնե անհատներ մեր քաղաքական թիմում, տարիներ շարունակ, ասենք մենք միակն էինք դաշտում, ոչ ոք չկար, և այսօր արդեն ուրախություն մեզ, այսպես ծլեցին, սկսեցին զարգանալ բազմաթիվ, ուրեմն անհատական, անհատ մարդիկ, ուղղություններ, խմբավորումներ, նաև կուսակցություններ ստեղծեց, այո, այո, որը որ շատ ես կասեմ ողջունելի է, որովհետև մարդիկ վերջինաշով ընդվզում են և չեն ուզում լինի հինը, բայց այս քաղաքական ուժերից ոչ մեկը ռեալ, եթե ճիշտ անկեղծ խոսենք, ռեալ այսպես ժողովուրդը չի տեսնում, ռեալ այսպես ուժ, որպեսզի կարողանան այսպես շրմփոցով իշխանությունը վերցնել։ Եվ դրա համար ի հայտ եկավ Սամվել Բաբայանի թիմը, որ ինքը իր հին կադրերով հավաքեց և ուզեց գրավի ընդդիմության
կենտրոնաձիգ տեղը։ Այսինքն տպավորություն է, թե Սամուել Պապանյանը հիմա քաղաքական օրակարգ է ձևավորում եւ թելադրում, այո, եւ ազգային անվտանգության ծառայության հայտարարությունն էլ, քանի որ հաջորդեց նրա այն հայտարարությունը, թե Արայիկ Հարությունյանը որևէ պարագայում չի դառնա նախագահ եւ անհրաժեշտության դեպքում նաեւ հանրահավաքային պայքար կսկսվի, հաջորդեց հիմա դա հանրային ընկալման մեջ տպավորություն ստեղծեց, որ հայտարարությունը ավելի շատ եւ ավելի շուտ ուղղված էր Սամվել Բաբայանի այս հայտարարություններին, կարծես պատասխան։ Կարող ենք այդպես նաեւ այո ընկալել եւ այդպեսին էլ իրոք կա, որովհետեւ այստեղ Սամվել Բաբայանը հայտարարեց, որ ինքը գալիս է, ուզում է գա իշխանության եւ այստեղ այստեղ է, որ ներկա իշխանությունները չեն ուզում զիջել իշխանությունը Սամվել Բաբայանին, իրենք ուզում են իշխանությունը հաջորդաբար փոխանցել, այսպես իրենց իրավահաջորդին, ցանկալի իրավահաջորդին են ցանկանում։ Ցանկալի իրավահաջորդը պարզ խոսենք Արայիկ Հարությունյանն է։ Այսօր Արայիկ Հարությունյանն է, բայց ես համոզված եմ, որ վաղը իրենք փոխելու են իրենց տեխնացուն եւ լինելու է մեկ այլ տեխնացու, որ խոսակցության ոչ թե խոսակցության արդյունք է, այլ ես դա պարզ տեսնում եմ, այսօրը հիշենք, կգա այդ օրը եւ իշխանությունները իրենք պարզ կհայտարարեն իրենց տեխնոզը։ Դե եթե այդքան ասել եք, նաև անուն հնչեցրել։ Անուն չկա դեռ, բայց իրենք ովքեր իրենք էլ փնտրունքի մեջ են։ Ահա։ Իրենք էլ փնտրունքի մեջ են, ովքեր իրենք ուզում են այլ տեխնոզու, դա պարզ երևում է, որ իրենք։ Բայց ինչպես էս հիմք տվել նման ենթադրություն անելու, որ իրենց տեխնոզու ենք փոխեն։ Որովհետև հանրության մեջ կա ռեալ դժգոհություն, որ իրենք չեն ուզում հին իշխանություններին չեն ուզում։ Եվ հին իշխանություններին, ասենքան հնին չեն ուզում, եւ այդ կոշտ դիրքորոշումը ժողովրդի մեջ կա, դրա համար են իրենք վախենում, այսպես արտահայտված, վառ արտահայտված իշխանության ձգտող Սամվել Բաբայանից վախենում են իշխանությունները, որովհետեւ իրենք ժողովուրդը ժխտելու է, բայց իրենք հիմա պետք է գտնեն այնպիսի մի տեխնացու, որ լինի իրենց ցանկալին, սակայն դա չլինի արտահայտված իբրև իշխանության տեխնացու։ Այսինքն Արայիկ Հարությունյանը իր դեմքով, իր կերպարով հին իշխանության կամ գործող իշխանության արտահայտությունը։ Այո, ինքը հին իշխանության, ինքը հին իշխանությունը ներկայացնում, ինչքան էլ որ ինքը ցանկանա, ասենք, փախուստ տալ դրանից, բայց ինքը ժողովրդի մեջ ընկալվում է որպես հին իշխանություն։ Եվ պետք է իրենք գտնելով են մեկ այնպիսի անձնավորություն, որը դիտվի թե ընդդիմության տեխնացու եւ թե լինի իշխանության ցանկալի մարդը։ Ահա այս անձն են իրենք փնտրում։ Հիմա ազգային անվտանգությունը իհարկե չի ասել հաստատ, ես նորից անդրադառնամ այն վտանգների մասին, ինչ օրինակ ես եմ կարծում, գոնե անհատակամապես իմ կարծիքը, հիմա ես ասեմ իմ կարծիքը որն է։ Դա համանդրության մեջ հենց այն կետն է, որ ասենքան Արցախի համայնադրության մեջ կա, որ Արցախում հաշվառված հայաստանի քաղաքացին իրավունք ունի առաջադրվելու նախագահի տեխնացու, ով լրացել է, ասենք, տարիքային ցենզը, այնտեղ կա եւ մշտական բնակության 10 տարի մշտական բնակության, ուրեմն հարց կա այնտեղ։ Հիմա ստորագրահավաքողները, չնայած ստորագրահավաքողների առավել քան մեծ մասը չեն իմանում ինչի տակ են ստորագրել, նրանք պարզ ասում են, մենք ստորագրել ենք, որպեսզի Սամվել Բաբայանը լինի նախագահ։ Իրանք այսպես են բոլորը, բայց այնտեղ այդպես չէ, այնտեղ տեքստ կա, որտեղ ասվում է, որ իրավունք ունի նախագահ առաջադրվելու Հայաստանի Հանրապետության հաշվառված ցանկացած քաղաքացի, Հայաստանի Հանրապետությունում հաշվառված, Հայաստանի Հանրապետությունում հաշվառված, Արցախում եւ Հայաստանի Հանրապետությունում հաշվառված ցանկացած քաղաքացի, ով ունի 3 տարվա մշտական բնակության, ուրեմն, ստաժ։ Մշտական բնակություն Հայաստանում թե Հայաստանում։ Հայաստանում։ Այո, Հայաստանում։ Կամ Հայաստանում, կամ Արցախում։ Դա պարզ երևում է, որ մեկ մարդու հակով է։ Դա այսինքն առաջադրվելու իրավունքին։ Առաջադրվելու իրավունքին, այո, ընտրվելու իրավունքին։ Այսինքն, եթե որևէ մեկը այստեղ հաշվառված է, այո, 3 տարի ինքն իրավունք ունի գա Արցախում առաջադրվի։ Առաջադրվի նախագահ կամ պատգամավոր։ Իսկ իրավունք չունի քվեարկելու։ Եվ այ այդ մասում եւս իրավունք չունի քվեարկելու, ասի քվեարկության մասին խոս չկա։ Հիմա ես օրինակ անդրադարձել եմ ընտրվելու իրավունք, ընտրվելու իրավունք ունի,
Ընտրելու իրավունք չունի։ Ունենա, եթե սա ընդունվի իհարկե, հիմա չէ։ Փաստորեն հակառակն է ստացվում։ Սովորաբար պիտի ավելի շատ ընտրելու իրավունքին տակ, քան թե ընտրողին, ասես համադրությունը։ Հավասար ընտրելու, ընտրվելու։ Հավասար է, բայց այստեղ 1 հոգի է, 2 հոգի կամ 10 հոգի են առաջադրվելու, բայց ընտրելու իրավունքը, ասենք 100 միլիոնավոր մարդկանց իրավունքն ենք մենք։ Ոտնահարում ենք իրավունքը։ Մանավանդ երբ որ մենք ունենք Հայաստանում, տեսեք, Արցախը մենք համարում ենք Հայաստան, եւ բոլորն ենք Արցախ Հայաստան համարում, եւ միշտ էլ համարել ենք Արցախ Հայաստան 88 թվականից արդեն։ Այլևս Արցախը Ադրբեջանի մաս չի կազմում, Հայաստանի անբաժանելի մասն է, որի համար մեր բազմաթիվ հայորդիներ իրենց կյանքն են տվել, արյուն են թափել, այսօր կենթանի են եւ ամեն ինչ տեսել ենք, որ մեր սերունդը այդ ամեն ինչ տեսել ենք, բայց նաեւ այսօրվա դրությամբ մարդիկ իրենց որդիներին ճանապարհում են բանակ, չէ՞, եւ առաջնագծում պաշտպանում են Արցախը։ Հիմա ինչպես, ես վերջերս մի առիթով ասել եմ, մարդկանց մեծ մասը նեղացել են ինձնից, քույր, ասենք, մարդիկ հայացներով քույր մարդիկ նեղացել են ինձնից, բայց ես նորից կրկնում եմ։ Այդ ինչպես կարող է զինվորի ծնողները առոք-փառոք որդուն ճանապարհեն բանակ, մեջքի վրա ընդունեն երբեմն, չէ՞, պատահում է, զոհվում է, ասենք, նրանք իրավունք չունեն ընտրելու, եթե իրավունք ունեն որևէ մեկը ընտրվելու Հայաստանի քաղաքացի, հաշվառված քաղաքացին, ուրեմն Հայաստանի հաշվառված քաղաքացին իրավունք չունի ընտրելու, միան նշանակ իրավունք ունի ընտրելու։ Դե եթե իրավունք ունի ընտրելու, ուրեմն այստեղ եթե ստորագրողները այսպես կան, ես նրանց կխորդորեի, որ նրանք պահանջեն նաև, պահանջեին եւ ստորագրեին նաև այսպիսի փաստաթղթերակ, ասիկա պահանջեին, որ լրացվեր ռոման տեքստը եւ ավելացվեր նաեւ ընտրելու իրավունքի մասին։ Հիմա սա չէ վտանգը, բայց սա չէ վտանգները։ Ասենք, վտանգը սա չէ, վտանգը հենց այն է, որ պետք է 10 տարվա մասին է խոսքը, 10 տարին դա կամայական թիվ չի, դա խոսում է նրա մասին, դա այ անվտանգությունը հենց դրան է վերաբերվում, որ մարդ պետք է տվյալ երկրի քաղաքացի եւ մշտական բնակությունն է 10 տարի։ Այլ ոչ թե ինչ որ մեկը գնա, օրինակ Մոսկվայում ապրի, չգիտես ինչեր այնտեղ, ում հետ ինչեր, ինչ կապեր ունենա, հետո գա եւ ասի, ես նախագահի տեխնազու եմ, չնայած օրենքը թույլ չի տալիս, բայց ինձ թույլ տվեք, ես մասնակցեմ։ Եվ այդ մարդը ասի, տեսեք, ասի, որ բերեք Արցախը դնեք Մոսկվայի մանդատի տակ։ Սա ինչ է խոսում։ Ես չգիտեմ, ասենք կոնկրետ Սամի Բաբայանի մասին է խոսքը, ես չգիտեմ, արդյոք ինքը այնտեղ ինչ-որ կապեր ունեցել է, դա կապված է, բայց ես իրավունք ունեմ ենթադրելու, որ սա վտանգներ է իրենից ներկայացնում։ Սա է վտանգը, որ սրա մասին պետք է ԱԱՀ-ն խոսեր եւ տեղյակ պահեր ժողովրդին, որ ժողովուրդ ջան, ինչքան էլ դուք ստորագրեք, որ Արցախում չապրած մարդը իրավունք ունի ուրեմն տեխնացու առաջադրվելու, բայց եւ այնպես դա վտանգներ է պարունակում։ Բայց ինչևէ, ես ուրիշ կարծիք ունեմ այդ մասին։ Ես կարծում եմ, որ եթե հարցը գնում է այսպիսի սկանդալային հարցի, ես կարծում եմ ազգային ժողովը պետք է թույլ տա Սամուել Բաբայանին հատուկ, այո, եթե մեկ մարդու համար այսպես սովորությունը դարձել արդեն մեկ մարդու հակով կոստյում կարել, ես խնդրում եմ թողեք թույլ տան Սամուել Բաբայանին մասնակցի ընտրություններին, ստանա իր քվեն եւ հանգիստ նստի իր տեղը։ Դա, այսինքն, այո, այո, որ ասացի ենթատեքստում այն է, որ թույլ տալը դեռ չի նշանակում ընտրվել։ Իհարկե, իհարկե, թող թույլ տան ընտրվելու, ինչ մի մեծ բան է, թող թույլ տան։ Թող 15-20,000 քվե ստանա, ինչ կա որ դրա մեջ։ Կարծում եք թույլ կտա ազգային ժողովը, ազատ հայերենի քիչ մեծ։ Ես կարծում եմ ազգային ժողովը խոհեմություն պիտի անի, գոնե եւ հարգի 10,000, 15,000 ստորագրություն ներսումներին։ Այո, ասում են, որ կա, եթե կա, ուրեմն, եթե կա, ուրեմն պետք է ինչ-որ ձևով հարգվի այդ մարդկանց ստորագրությունը եւ վարույթ վերցնվի այդ, ուրեմն, փաստաթղթերը, եւ հաշվի առնելով այս բոլոր վտանգները, տեղյակ պահի ժողովրդին եւ ժողովուրդը թող որոշի։ Եթե ինքը ժողովուրդը մտադիր է իր, ուրեմն, ապագան վստահի այնպիսի մարդուն, ով ունեցել է ինչ-որ անցյալ, որ բոլորս գիտենք ինչպիսին է դա,
որին մի անգամ մերժել ենք, եւ որ ինքը պիտի նորից ճակատագրի կապի նույն մարդու հետ, թողանի, թող պարզվի նաեւ թե ջրերը պարզվի, թե վերջապես ինչի է ընդունակ մեր ժողովուրդը, չէ, ասենքն հայտնի ասողներից ես չեմ ուզում մեջ տեղ բերել, բայց մենք արդեն սովորել եւ անցել ենք այդ ճանապարհը, որ ինչպիսին որ ժողովրդի դեմքն է, ինչպիսին ժողովրդի կամքն է, այդպիսի ապագայը նա պիտի ունենա։ Հիմա միջև հիմա մեր միջև հիմա որ յուրաքանչյուր ժողովուրդ արժանի իր իշխանությանը։ Այո, իր ընտրած իշխանությանը։ Բայց արդար ընտրություն պետք է լինի եւ արդար ընտրության արդյունքում դա ձևավորվի։ Հիմա գիտեք ինչն է ստացվում, ինչն է վատը, որ այս իշխանությունները եւ ընդհանրապես հայկական բոլոր իշխանությունները միջև հեղափոխություն այնքան վատն են եղել յուրաքանչյուր հաջորդը։ Յուրաքանչյուր հաջորդը միշտ այնքան վատն է եղել, որ մեր ժողովուրդը միշտ ընտրել է նախորդ վատին, որը լավ է, քան թե ներկայիս վատը։ Տեսեք, ես հենց այնպես չեմ ասում։ Տեսեք, Լևոն Տեր-Պետրոսյանին ժխտեց մեր ժողովուրդը, հրաժարական տվեց։ 10 տարի հետո սկսեց պաշտել, որովհետև իրենից հետո եկած Ռոբերտ Քոչարյանը այնպիսի վայրագություններ արեց, դեռ այդպես չասենք մենք, վերադառնանք Կարեն Դեմիրճյանին, որ ինքը մի քիչ пассив գտնվեց Արցախյան հարցում, չէ՞, ժողովուրդը մերժեց նրան։ Դրեց Լևոն Տեր-Պետրոսյանին ձերքերի վրա եւ տարավ դրեց սմից խորհրդարանում, հետո նախագահականում 95% արդարք վեյով ինքը ստացավ։ Հետո մերժեցին, հետո Քոչարյանը եկավ, Քոչարյանը Դեմիրճյանին ուրեմն պաշտեց այս ժողովուրդը, մերժված Դեմիրճյանին պաշտեց։ Հետո Քոչարյանին բերեցին եւ Լևոն Տեր-Պետրոսյանին սկսեցին պաշտել, որովհետեւ ամեն մին հաջորդը շատ-շատ վատ էր նախորդից։ Եվ մարդիկ ասում էին, չէ՞, որ Սերժ Սարգսյանը շատ վատն է, Ռոբերտ Քոչարյանը ոչ ավելի լավ էր, չէ՞, ասում էին այդպես, բան։ Եթե չլներ Թավշյա հեղափոխությունը, շատ հնարավոր է, եւ Սերժ Սարգսյանը իր հակով կոստյում չկարեր, հաստատ Ռոբերտ Քոչարյանը կմասնակցար ընտրություններին եւ էլի սկանդալային այսպես բաներ կստացվեր։ Ռոբերտ Քոչարյանը ինչ-ի՞ նույնը Արցախում էր, նույնը Արցախում էր։ Տեսեք, կարծես թե պատմությունը կրկնվում է, էլի սահմանադրություն եւ առաջադրվել, չառաջադրվելու, քվեարկել, քվեարկվելու իրավունքի մասով 98 թվականին էլ Արցախի։ Այո, ես ուզում եի ասել դրանով ներողություն, 98 թվականին նույնպես նման բան արեցին, չէ՞, հակասահմանադրական ձևով, ասինքն ինչ նշանակում հակասահմանադրական դրական օրենքի տրամաբանությանը հակառակ դրեցին Ռոբերտ Քոչարյանի տեխնատությունը եւ ասացին, որ Արցախցին իրավունք ունի ընտրվելու, քանի որ Արցախը Հայաստանի միացած է 89 թվականի SS, ասինքն որոշումները։ Մեկը ընտրվելու իրավունք ստացավ, ընտրվելու իրավունք ստացավ, բայց Արցախցերը ընտրելու իրավունք չստացան։ Եվ տեսեք, հակասահմանադրական ճանապարհով Հայաստանը, մենք ունեցանք Հայաստանի նախագահ եւ համադրական կարգի տապալումով ինքը հեռացավ իշխանությունից։ Տեսեք, ովքեր որ իրենց հակով պնդել են ժողովրդին կամ ստիպել են ժողովրդին, որ ամեն որ իրենց հակով կարած կոստյումի պես հատուկ իրենց համար համադրություն փոխվի, հարամվել է, թե իրենց համար, թե ժողովրդի համար։ Բոլորը ձեզ պարզ օրինակ 98 թվականի համադրական կարգի տապալումը եղել էլի, որ ասինքն որ հակասահմանադրական նախագահ ունեցանք, 18 թվականին հակասահմանադրական, հակաժողովրդական ձևով վարչապետ, սուպեր վարչապետ ունեցանք, նույն տարին մենք ունեցանք Բակո Սահակյան 17 թվականին որպես սուպեր նախագահ ունեցանք, անօրեն կերպով երրորդ, ասենք, ժամկետի կարող այսպես կարգով, որ այն պայմանով, որ 20 թվականին կշարունակի, եւս 2 տարի եւ այլն։ Հիմա ուզում ենք նորից գնանք այդ ճանապարհն էլ տեսնենք։ Կարելի է գնալ, եթե ժողովրդի մեջ կա պահանջ, ապա ես կարծում եմ այդ պահանջը պետք է բավարարվի եւ թույլատրվի, այո, թույլատրվի, թող ինչ կա որ, թող մասնակցի եւ ժողովրդին այն ժամանակ արդեն մենք ժողովրդին պարզ կասենք, թե ով է եւ ժողովուրդը ընտրություն կատարի։ Հիմա հարցը նրան է, որ ես միշտ այսպես ասում եմ, որ ժխտում եմ նախկին իշխանություններին, այդ թվում նախկինի մեջ ես նկատում եմ Սամվել Բաբայանը, ես ժխտում եմ ներկայ իշխանություններին, որի մեջ ես նաև գտնում եմ Արա Հարությունյանին, և այն նաև ենթադրյալ թեկնածուն, ով որ պետք է իշխանությունները առաջադրեն, հա, որ քիչ առաջ խոսեցինք, ապա ում ընտրի ժողովուրդը այս հարցին։ Թեկնածունների պակաս կարծես թե չկա, արդեն ուրվագծված կան, և Սամվել Բաբայան, և Վիտալի Պալասանյան, և Արայիկ Հարությունյան, և Տաշնակցությունը հայտարարեց, որ առանձին Եվ էլի կլինեն, կլինեն էլի, անհատական նախաձեռնություններ կլինեն,
Եվ բայց որ ես ասենք որ միշտ այսպես խոսում եմ որ պետք է մեր ժողովուրդը մերժի, բայց ժողովուրդը հիմա ինձ հարց կտա, բա որ դուք մոլորի մերժում եք, ում եք առաջարկում, հիմա ես միշտ այս հարցին, ես եւ հարցը տամ եւ պատասխանը, որտեվ հարց չմնա այստեղ։ Ես տրանեի գալու, պիտի հարցնեի նախ դաշնակցության տեխնացուի մասին եւ հետո արդեն ձեր հարցը։ Դաշնակցության տեխնացուի մասին էլ կարող եմ ասել, որ ես դիտում եմ նորմալ, նորմալ եմ դիտում, եթե քաղաքական ուժը, որը հայտնվել է իր իսկ սխալների պատճառով Լուսանցքում, շտկի իրեն, իրեն շտկի եւ կարողանա վերաձևավորվի եւ նորից մտնի քաղաքական դաշտ։ Սա ես դրական եմ համարում ինչ առումով, որովհետեւ դաշնակցությունը Արցախի հարցում գոնե Արցախի հարցում ունի մեծ դերակատարություն, ուրեմն շարժման, թե շարժումը սկսելու տարիներին, թե պատերազմի տարիներին եւ թե հետ պատերազմյան տարիներին միջև 2000 թիվը, 2005 թիվը, երբ դաշնակցություն Արցախում շատ կոշտ ընդդիմություն էր եւ որին իրոք հպարտորեն կարող եմ ասել, որին անդամակցում էի ես, նաեւ եւ այդ ժամանակ հպարտորեն կարող եմ ասել, որ դաշնակցությունը իր բարձունքի վրա էր, թե պատերազմի շրջանում, որպես ես դաշնակցական հրամանատար եմ եղել այն ժամանակ, եւ թե հետ պատերազմյան շրջանում միջև 2005 թիվը, երբ Արցախում մեկը մյուսի հետևից ասենք կոպիտ Սամվել Բաբայանի ռեժիմին հետևեց Արկադի Ղուկասյանի կոշտ ռեժիմը, որը ասենք եթե Բաբայան Սամվելը ինչ որ կոպիտ ձևերով կատարում էր բռնապետություններ ինքը անում այնտեղ, հիմա չեմ ուզում մանրանալ, Բակո Սահակյանի նախորդող, ասենք Արկադի Ղուկասյանը նրան որ հաջորդեց եւ նրան հաջորդեց Բակո Սահակյանը, այս երկու իշխանություններն էլ տարբեր ձևերով թալանեցին մեր երկրի ողջ ունեցվածքը, ոսկու հանքերը, անդերքը, այսինքն անտառները, գետերն ու ջրերի օգտագործումը որպես հիդրոէլեկտրակայաններ եւ բազմաթիվ տնտեսական ունեն կատարած տնտեսական հանցագործություն ժողովրդի հանդեպ, որը իսկ դաշնակցությունը 2005 թվականից այս կողմ արդեն բյուրոյի մեղքով սկսեցին ուրեմն մերձենալ իշխանավորներին, մոտենալ կերակրատաշտամանին, զբաղեցնել պատասխանատու պաշտոններ զուտ միայն անձնական ճանապարհների համար, համագործակցել, այսպիսով դաշնակցությունը կատարեց ինքնասպանություն գրեթե, թե Հայաստանում, թե Արցախում։ Հիմա եթե նրանք ուզում են ոտի կանել եւ քաղաքական Լուսանցքից դառնալ դեպի քաղաքական դաշտ, ես միայն կարող եմ ողջունել դա։ Իսկ ինչ վերաբերում է ում պետք է ինչ հիմա դրա են գալու արդեն, դուք մերժում եք նախկին իշխանություններին, դուք մերժում եք այսօրվա իշխանություններին, դուք ինչքան հասկացա մերժում եք հնարավոր այս արդեն ուղղված տեխնացուներին, որն է ձեր մտածումը, ձեր դիրքորոշումը։ Եթե իմ կենսագրությանը այդպես մարդիկ նայում են, Արցախում ճանաչում են ինձ, ես կուսակցությունը իմ համար գերնպատակ չի, կուսակցությունը իմ համար լոգ միայն միջոց է իմ ազգին եւ հայրենիքին ծառայելու համար։ Եվ մենք Միացյալ Հայաստան կուսակցությունը հիմնադրել ենք, հենց բառը ինքնիստինքյան ասում է մենք ինչ ենք ուզում, եւ Միացյալ Հայաստան կուսակցությունը ունի ծրագիր բոլոր ոլորտների վերաբերյալ։ Դա որ ոլորտներն են։ Դա պաշտպանությունն է առաջի հերթին, անվտանգությունը, տնտեսությունը, արդարությունը, արդարադատությունը, դատական իշխանությունների մասին եւ ընդհանրապես գործադիր եւ օրենսդիր իշխանությունների տարանջատումը ու վերջնականապես Հայաստանի միավորումը։ Եվ ինչու ենք մենք սա ասում, որովհետեւ վերջինից սկսեմ, Հայաստանի վերամիավորումը մեր անվտանգության եւ Հայաստանի գոյության ընդհանրապես եւ զարգացման ամենառաջին գրավականն է, մենք փուլերով դա պետք է անենք եւ մենք գիտենք, արդեն մենք ձեւավորված ծրագիր ունենք եւ գիտենք ինչը պետք է փոխի մեր ժողովրդի կյանքը, որպեսզի այսօրվա նման այսօրին չլինենք։ Նախքին բոլորը փորձված են, նրանք բոլորն էլ հիմա ինչքան գոյություն ունեն քաղաքական դաշտում, աթորակռիվ է, պարզ աթորակռիվ է, եւ ուզում են տեղերը զբաղեցնել, բայց ոչ մեկը նրանցից քաղաքական օրակարգ, իրենց քաղաքական օրակարգի մեջ ոչ մեկի մոտ չկա զուտ ծրագիր, թե ինչպես պետք է արվի, որ կանխվի արտագաղթը, ինչպես պետք է արվի, որ ժողովրդագրությունը մեծանա, ինչպես պետք է արվի, որ պատանիները, տղա, օրինակ տղա պատանիները, որ ավարտելուց հետո մի մասը ցանկանա բանակում իրենց ապագան տեսնի որպես սպա, այսօր չկա, դատարկ է այսօր, չէ՞։ Եվ մի ասենք ինչպես պետք է անենք, որ արդարությունը այն աստիճանի լինի բարձր, սոցիալական արդարությունը, որ մարդիկ տեսնելով մեկը մյուսին
ցանկանան իրենց հայրենիքում ապրել, այն հայրենիքում, որի համար արյուն է թափել իրենց ծնողները, այն հայրենիքում, որի համար իրենց ավակ սերունդը իրոք կյանք ու արյուն է տվել։ Եվ այսօր ի՞նչն է վիճակը, ի՞նչ այսօր վիճակը, այսօր հայ մարդը Արցախցին այսօր չի կարողանում իր հայրենիքում գոյատևի, որովհետև բարքերը այնպիսին են, որ իմ ու քո խնամի ընկեր հարաբերության մեջ, հանցագործությունները պարտակելու մեջ, իրար այսպես իմ ու քո անելով մի մասը հայտնվում են, ասենք ռուսերեն ասած, սվայի չուժի, էլի, յուրայիններ եւ օտարների են վաճանում, եւ օտարները պարզե պետք է հեռանան։ Կուսակցությունում ձեր հստակ արդեն որոշում կա տեխնազուի մասով։ Ոչ, մեր տեխնազուի մասով մենք նոր մոտեցում ենք ցուսաբերելու, մենք որոշում ենք կոնսոլիդացնել իրական եւ ռեալ ընդդիմությունը, որից հետո մենք ընդդրություն կկատարենք տեխնազուների միջև եւ մեր տեխնազուն արդեն պարզ կհայտարարենք, բայց այդ ամենը լինելու է իր ժամանակին, մենք չենք հոգնեցնելու ժողովրդին, բայց մենք ուզում ենք արդյոքտելով այսօրվա հաղորդումը, ուզում ենք ժողովրդին հայտարել, որ իրենք այսպես հայավարի որ ասենք էլի, ասենք մեր բարբարով արխային լինեն, որ մենք ժողովրդին այսպես չենք թողնելու, այսպես հույսին, ճակատագրի հույսին, եւ այս ճղճիմ հոսանքների մեջ չենք թողնելու, որ իրենք չիմանան ինչ ընդդրություն կանտարեն, մենք տալու ենք մեր ժողովրդին այլընտրանկային տեխնացուի ուրեմն որպես ժողովրդին, որպես հավատարիմ ժողովրդի մարդ, եւ վերահասու ենք լինելու, վերահսկելու ենք, որպեսզի այն ծրագրերը, որ մենք ասում ենք կատարվի, բացի դրանից, որ այս տնտեսական ծրագրերից բացի, անվտանգության պաշտպանության ծրագրերից բացի, որ կատարվի, իրագործվի կարճ փուլերով, իրագործվի Արցախի միացումը Հայաստանի։ Իսկ Հայաստանը, Երևանը ինչ որ ազդակներ հղում է, ինչ որ մասնակցության, վերաբերմունքի, գնահատականի, դիրքորոշման, ավելի ճիշտ։ Ես համոզված ասում եմ, հիմա հայտարարեմ, որ այսօրվա հայաստանյան իրավիճակը հեղափոխությունից հետո շատ բարենպաստ պայման է, որպեսզի իմ այս քիչ առաջ շարադրվածը կատարվի, ասացի կատարվի։ Ինչու՞։ Այսօրվա Հայաստանը, եթե ինչ որ մեսիջներ ուղարկի որևէ քաղաքական ուղղության կամ որևէ անհատների, ապա կամ կողմ կանգնի, ինչպես անում էր, ինչպեսին անում էր մինչև հիմա, նախընթացներին գիտենք ինչպես է ծավալել, դա շատ ցավալի եւ սխալ կներ։ Իսկ այսօր պարզ երևում է, որ գոնե ես գիտեմ, որ տեսնում եմ, որ պարզ ոչ ոքի չի սատարում կամ չի խանգարում, եւ ինքնիստինքյան հայաստանյան իրողությունները իմ շարադրածի համար շատ մեծ թիկունք է, իսկ մյուսների համար թիկունք չէ։ Ինչու՞։ Որովհետև արդար ընտրությունը դա մեզ է ձեռնտու ընդդիմությանը, հին իշխանությունների վերադարձի անհնարինությունը դա ձեռնտու է նոր ուժերին, ընդդիմադիր ուժերին է դա ձեռնտու, և ընդհանրապես չխառնվելը ընտրություններին և արդարություն պահանջելը նորից մեզ է ձեռնտու։ Դե, եթե Հայաստանը որևէ կերպ չի արձագանքում, չի միջամտում, ստեղծված իրավիճակը, տեխնացուները ձեզ հույս տալիս են, որ ընտրություններն էլ արդար կլինեն։ Չէ, գործող իշխանությունները ամեն ինչ անելու են, որպեսզի ընտրությունները լինի անարդար, այսինքն իրենց օգտին։ Օրինակ, Լևոն Մնացականյան նշանակումը, կարծում եմ, Բակո Սահակյանի կողմից կոպիտ եւ մեծ հարված էր հենց դրանով, որովհետեւ նախկին ոստիկանապետը, քանի որ փորձում էր աշխատել, ուրեմն Իգոր Գրիգորյանը փորձում էր աշխատել օրենքի տարին համապատասխան եւ օրենքով, եւ ինքը որպես ինտելեկտուալ հատկություններով ոժտված մարդ ինքը չէր անի այն, ինչ որ պիտի, հիմա ներկայիս ոստիկանապետը, օրինակ Մնացականյան Լովային նշանակել են, որպես իրենց, ասես, որպես մուրջ պահի իրենց թեզը։ Ինչի համար իրեն հերացրել էին պաշտպանության բանակից, որովհետև նա հմուտ քաղաքական գործընթացների խառնվող էր, ինչպես որ անում էին, եւ նրանք ավելի շատ մեծ հմտություն եւ կարողություն ունեն, եւ ընդհանրապես եւ ֆիզիկական կարողությունների հերիքում է ավելի շատ խառնել, ուրեմն ընտրական գործընթացներին, քան պաշտպանական գործընթացներին, ինչին որ 16 թվականին ապրիլին տեսանք մենք, թե ինչպես իրենք ոչ մի հրամանատարական հմտություն չցուցաբերեցին դիրքերը հետ վերցնելու կամ խուսափելու, դրանից խուսափելու համար։
Եվ տեսեք, վերջերս էլ ուրեմն մեր ջանքերով հրապարակեցինք օրինակը համար Բերձորում ծեծու ջարդի ենթարկած միլիցիա ոստիկանության գնդապետի, որը ճարտարում մեծ ջարդեր էր իրականացրել գաղտնի դիմակներով երիտասարդներին, նրան հեռացրել էին որակազրկել, բայց լեհամասականը հետ է վերցրել եւ հրամանել գաղտնի պահել։ Մենք հրապարակեցինք այդ հրամանը։ Սա ինչի մասին է խոսքը, օրինակ եմ ասում։ Սա խոսում է ինչի մասին։ Սա խոսում է նրա մասին, որ իշխանությունները դեր կատարում են հանցագործությունների, նույնիսկ հանցավոր ճանապարներով, հանցավոր մարդկանց ներգրավելով պատասխանատու եւ այսպես կարեւոր պաշտոններում, իհարկե փորձում են ազդել ընտրական գործընթացների վրա, բայց ես իրենց գլխին կարող եմ սառը ջուր լցնել, որովհետեւ դա թույլ չենք տալու։ Ինչպես։ Դա թույլ չենք տալու, որովհետև ոստիկանական ամբողջ համակարգը արդեն հասկացել է, որ այդ մուրճը գոյություն չունի, որ այդ մուրճը միջև, ասենք որ կատվի վազքի միջև մառանն է, որ այդ մուրճը իրենց միջև մաքսիմում եկող տարի մարտ-ապրիլ ամիսն է, իրենք այլևս գնալու են պատմության գիրկը, եւ իրենցից շատերը կրելու են պատասխանատվություն եւ կարող է հայտնվեն այլ վայրերում։ Եվ ամեն մի ավելի բացասական բան, այսպես տպավոր ազդեցություն չեն թողնում, եթե միանշանակ այդպես եք հայտարարում, ուրեմն այդ ուժը ավելի կուժեղանա։ Այդ ուժը ավելի կուժեղանա։ Հա։ Չեմ կարծում։ Իսկ իշխանությունը չտալու։ Հա, այդ իրենք առանցնել գիտեն, այդ առանցնել իրենք գիտեն, որ իրենք որ կորցնեն իշխանությունը, ուրիշ ելք չունեն իրենք։ Հիմա ես հատ հարցին ուրիշ ձև կանդրադառնամ, մեկ այլ ինֆորմացիա կանդրադառնամ, բայց իրենք ինչ է կարծում, եթե նոր ուժեր կան, ասենք եթե մեր ուժերը կան իշխանության եւ մենք ունենանք կարեւոր լծակներ, մենք ինչպես կամ կարեւոր լծակներ ունենանք, մենք ինչպես կարող ենք թույլ տալ, որ ներկայիս հեկերը, որ օգտագործում են Արցախի հայտնի օլիգարխներ, նրանցից մեծ մասը հանցավոր անցյալներ ունեն, ինչպես կարելի է թույլ տալ, որ այդ ջերի օգտագործումը բոլորը գնա իրենց գրպանը եւ այդ գումարները գնա Եվրոպա կամ արտերկիր, ինչպես կարելի է դա թույլ տալ, դա հանցագործություն է, չէ, այսօր թույլ են տալիս, ինչպես կարող եք թույլ տալ օշորային ճանապարհով Հայաստանի հայտնի մարդիկ եւ Արցախի հայտնի մարդիկ շահագործեն մեր ընդերքը, ոսկու հանքերը եւ այդ գումարներից մի չնչին գումար, այսպես որպես չնչին, այսպես փայաբաժին տան պետությանը որպես հարկ, մնացած մեծ գումարները եւ թաքցրած հարկերով եւ թաքցրած մետաղներ տեսակներով հանդերձ իրենք դա արտահանեն եւ այդ գումարները լրիվ ամբողջությամբ հանեն դուրս եւ Արցախը փաստորեն թողնեն աղքատ։ Ինչպես կարելի է դա տեսնել։ Իհարկե առանց իմ ասածի էլ այս մարդիկ այնտեղ պետք է կարչեն իշխանությանը, բայց որքան կարչեն, միևնույն է, իրենց շրջանակը շատ նեղ է եւ ժողովուրդը այս մասին գիտի, ովքեր չգիտեն, մենք իրազեկենք այդ մասին։ Անտառները այսօր կտրտում են ոչ թե գոնե մի թեթևակի, մի փոքր, ուրեմն օրենքի տարը հաշվի առնելով, այլ անտառները հատում են այսպես անխտիր։ Անխտիր, անխտիր կտրտում են անտառները։ Ինչու են կտրտում անխտիր, որովհետև գիտեմ շուտով հանձնելու են։ Եվ գիտեք, միլիոններ են իրենք վերցնում անտառներից, բայց այդ անտառները վերջանալու վրա են։ Դա անսպարտ չի, մենք տայգայի չափ անտառ չունենք, սահմանափակ է, չէ՞, մեր անտառները։ Այսօր մեր աշխաշաթաղի շրջանի հյուսիսային թևում մարդիկ հեռացել են, որովհետև գետերը ցամաքեցրել են, մեծ հագարու գետը, որովհետև ամեն քայլափոխի որքան հնարավոր է բնության օրենքներին համաձայն հակառակ բնության օրենքներին իրենք դրել են հիդրոէլեկտրակայաններ եւ շարունակում են այդ գործընթացը։ Դրանք հիմա իրենք ցանկանալով են պահեն ամեն կերպ իրենց իշխանությունը, որպեսզի բնությունը ընդերքը թալանեն։ Սա շատ ոչ թե հետաքրքիր երևույթ չէ, սա ցավալի երևույթ է։ Եվ ես չեմ կարծում, թե մեր ժողովրդի մեջ կգտնվեն մարդիկ, որ քվե կտան իշխանություններին, եւ չեմ կարծում, թե կգտնվեն մարդիկ, որ քվե կտան հին բռնապետին։ Ես համոզված ասում եմ, որ իշխանությունը պիտի քվե տա նոր ուժերին, իսկ նոր ուժերը մենք միասին պետք է։ Ոչ իշխանությունը։ Այո, եւ ժողովուրդը, հա, ժողովրդի իշխանությունը քվեն կտա նոր ուժերին, եւ նոր ուժերը պետք է այս ամենը ձևավորեն հասարակական համերաշխության պայմաններում, իհարկե ոչ թե այսպես ջարդով պետք է սկսեն, այլ պետք է հասարակական համերաշխության մթնոլորտը պահպանումով արվի այս ամենը։ Գիտեք, մենք այս փորձը ունենք 88 թվականին շարժումը սկսելուց, ամեն ինչ հարթ չի եղել, եղել են թուրքամետներ, եղել են դավաճաներ, ռեալ ովքեր թուրքերի հետ կապ են պահել, եւ երբ մենք 91 թվականից արդեն
ռուսական բանակը, սովետական բանակը հեռացավ, մնացինք մենք մեր դավաճաների հետ, հա, այսինք հակառակորդների հետ եւ մեր դիմացը թուրքերը։ Մենք կարող էինք, մենք իշխանություն էինք արդեն, այսինք նաեւ մեկը ես բանակ էինք եւ կարող էինք մենք գոնե հաշվի հարդար տեսնել նրանց հետ, ով որ մեզ ծախում էր այն ժամանակ։ Մեկը ես օրինակ կարող էի դա անել, որ ովքեր ումից ես թաքուն էի մանգալից ցերեկները, երբ սովետական բանակը այնտեղ էր։ Եվ հիմա այսօր ես նրան պաշտպանում էի արդեն այդ նույն մարդկանց։ Բայց մենք այդպես չարեցինք, որպեսզի կոնսոլիդացիան լինի, որպեսզի համերաշխություն լինի, մենք ինչ արեցինք։ Առաջին հարցը մենք, երբ որ օրինակ հադրութում մենք որոշեցինք ամնիստիա անել այդ մարդկանց նկատմամբ, ներել այդ մարդկանց։ Եվ դա ամենալավ բանն էր, որովհետև այդ մարդիկ երբեմն ունեին բարեկամներ, ովքեր հարազատներ, ովքեր ակտիվ կռվում էին։ Հիմա էլ պետք է մենք այդ նույնը անենք, պետք է հետ վերադարձնենք թալանածը, չեմ ասում անպայման բանտերով պետք է մարդի գնան, պետք է հետ վերադարձնենք թալանածը, այն մարդիկ, ովքեր չեն թալանել, բայց ծեծ ու ջարդի քավորներն էին եւ նրանք պետք է պատասխանատվություն կրեն վերջին հաշվով, որ ոչ թե հատուկ նրանց պատժելու համար, այլ որ չկրկնվի նման ձեւը, երևույթները որպեսի չկրկնվի։ Սա է կարևորը, սա է ամենաճիշտը եւ ամենաարդարը, եւ կարծում եմ, որ արդար իշխանություն, հայնասեր իշխանություն ունենալուց հետո մենք կարող ենք լիարժեք ազատ եւ ապրել Արցախում, համոզված լինելով, որ պատերազմ չի լինելու, որովհետեւ պատերազմը չի կանխվում մետաղով, զենքի տեսակով եւ այլն։ Պատերազմը առաջի հերթին կանխվում է հասարակության մեջ տեղի ունեցող արդար սկզբունքներից ելնելով, արդարացի իշխանություն ունենալով։ Երբ որ իշխանավորը տարանջատված չէ ժողովրդից, երբ իշխանավորը ժողովրդի հետ է եւ ժողովրդի պես ապրում է, եւ ինքը իր ինչպիսի կյանքով ապրում էր, այն կյանքով էլ պետք է ապրի, ահա սա, եւ նրանից հետո էլ պետք է այդ նույն իշխանավորը պաշտպանորից հետո կարողանա ապրի Արցախում, այլ ոչ թե հիմիկվա նման ինչպես որ հիմա կա, անպայման եթե նախագահ չէ, ուրեմն Արցախում չպիտի ապրի։ Այդպես եղել է Սամուել Բաբայանը, եթե նախագահ առաջի դեմք չէր, ինքը առաջի դեմք էր այն ժամանակ, փաստացի առաջի դեմք չէր, ու Արցախում չպիտի ապրի։ Արկադի Ղուկասյան, եթե առաջի դեմք չի, Արցախում չպիտի ապրի, եւ շատ շատերը, միջի հիմա բոլորը, ինչու չեն ուզում ապրեն Արցախում։ Հարց, ինչու չեն ուզում, որովհետև իրենք գիտեն, որ վաղը չէ մյուս օրը փողոցում հանդիպելուց ու նկատմամբ ինչ բռնություն որ կատարել են, այդ մարդիկ երեսով պիտի տան, չէ՞։ Այս պատճառով ես կարող եմ ենթադրել, կամ երես չունեն, քանի որ իրենք թալանում են, եւ մարդիկ գիտեն, որ իրենք թալանում են երկիրը։ Այսպես չպետք է լինի։ Մենք չհասցրեցինք խոսել հակամարտությունից հաջորդ անգամ, հիմա ներքաղաքական օրակարգն է շատ հագեցած, շնորհակալ եմ զրույցի համար, տեսաջողություն։ Այսքանը ADTV հարցազրույցներ եթերում, ես զրուցում էի Արցախի Միացյալ Հայաստան Կուսակցության նախագահ Վահան Բադասյանի հետ, հետևեք մեզ ամդելեմ կայքում, բաժանորդագրվեք մեր Facebook-յան էջին և YouTube-յան ալիքին, լավ մնացեք, հանդիպենք։